Շնորհակալություն, եւս մեկ հարցնարություն պարոն Խաչատրյան, խնդրեմ։ Շնորհակալություն, Էդգար Խաչատրյան, խաղացել քոստյում հասարակական կազմակերպություն։ Հարցս առաջի Հայաստանի Հանրապետության վարչապետին, բայց նաեւ մեր հյուրերի կարծիքը կուզենայի լսել։ Մի քանի ասպեկտի մասին եմ ուզում խոսել, կփորձեմ հնարավորինս կարճ։ Տեսեք, ժողովրդավարությունը կենդանի օրգանիզմ է, այսինքն եթե ջանք չթափվի, թե կառավարության, թե քաղաքացիական հասարակության կողմից, ինքը շատ հեշտ փչանում է եւ հիվանդանում։ Հիմա այդ խնդիրը վերացնելու համար առաջնահերթա լինում այդ ժողովրդավարական ինստիտուտների զարգացումը, այսինքն դրա մասին մի փոքր խոսեցինք, բայց ես կարծում եմ ամենալուրջ խնդիրն ունենք հիմա մենք Հայաստանի Հանրապետությունում այդ ժողովրդավարական խնդիրը ինստիտուտների զարգացման հետ կապված, որովհետև այսօր իշխանությունը կանք ունի ժողովրդավար լինելու, կշարժվեն կամ համենայն դեպս կհայտարեն, որ ժողովրդավարական ուղղությամբ են, ուղով են շարժվում, կամքը չլինի, ինստիտուտները չլինելու պարագայում մենք շատ հեշտ կորուստ ենք գրանցելու ժողովրդավարության։ Հիմա նաև շատ կարևոր արժեքները, ինչ արժեքների այդ ժողովրդավարական արժեքներն են շատ կարևոր, որովհետև տեսեք, պարոն վարչապետը նշում է, որ դատական համակարգի այդ բարեփոխումների հետ կապված խնդիրներ են ունենում, բայց դա միայն սա չի։ Արժեքների դպրոցի ցանցադրենք թե լրատվամիջոցներից ինչ ենք մենք լսում, սա էլ է նաև ազդում մեր ընկալման վրա ժողովրդավարության։ Օրինակ, եթե ես լսում եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հանձնում է Ռուսաստանի Հանրապետության Դաշնությունում իր քաղաքական հայացքների համար հետապնդվող քաղաքացուն հանձնում է հետ Ռուսաստան, որի նկատմամբ մենք արդեն պատկերացնում ենք իր գործողություններ պետք է լինեն, սա ինձ մտահոգում է, ինձ անհանգստացնում ասա, որովհետև ժողովրդավար, եթե մենք խոսում ենք ժողովրդավարական արժեքներով պետության մասին, միայն օրենսդրական եւ օրենքներով առաջնորդվելը բավարար չի, ասում ենք մեր օրենքն է, մենք բան օրենքի պահանջը հետենք հանձնում, եւ սա անկալում է փոխում։ Այսինքն ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի սկսում եմ կասկածի տակ դնել, արդյոք մենք այդ ժողովրդավար ճանապարհով շարժվում ենք թե չէ, եւ մեկ էլ մենք ասում ենք ներքին վտանգ չկա, բայց պարոն վարչապետը ելնում շատ հաճախ խոսում է 5-րդ շարեսան մասին, որպես ժողովրդավարության համենայն դեպս ինձ համար սպառնալիք, բայց այսօր ոչինչ դրա մասին չլսեցինք, ուզենայի նաեւ մի փոքր դրա մասին լսել։ Շնորհակալություն կներեք, որ երկար Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, խնդրեմ պարոն Փաշինյան, արդյոք իշխանությունը ունի կամ ինստիտուցիոնալիզացնելու ժողովրդավարությունը Հայաստանում։ Գիտեք, Հանրապետության նախագահ այստեղ նստած է, ես այստեղ եմ, կառավարության անդամները այստեղ են, ինչի համար ենք եկել այստեղ, եթե կամք չունենք։ Այսինքն սա նաև այդ կամքի արտահայտությունն է, բայց հարցը ուրիշ բաններ վերաբերվում։ Ինչպես անել, որ ոչ թե հույսը ինչ-որ մեկի կամքը լինի, այլ ինստիտուտները լինեն, դա արդեն երկրորդ հարցն է բարեփոխումների այն օրակարգը, որը մենք ունենք։ Ընդ որում, այստեղ էլ մենք ունենք իմիջալուց այդ հարցի պատասխանը անկախ աղբյուրից, որովհետև Հայաստանի Հանրապետությունը արևելյան գործընկերության ծրագրի շրջանակներում առնվազն 5 ուղություններով համարվում է առաջատար պետություն, եւ դրանցից մեկը անկախ դատական համակարգի կայացումն է, հակակոռուպցիոն քաղաքականությունը եւ ընտրություններ հավաքների ազատություն եւ այլն, եւ այդպես շարունակ, որովհետեւ դուք ճիշտ եք, եթե օրինակ չկա հավաքների ազատություն, խոսքի ազատություն, համացանցի ազատություն, ընտրությունների ազատությունը միայն քվեարկությունը չի, դա չի փոխի, բայց փառք Աստծո մենք կարողացանք ամենադժվար պայմաններին այդ ամեն ինչը ապահովել, բայց ես միևնույնն է ուզում եմ վերադառնալ ավելի խոր ինստիտուցիոնալ բարեփոխումներին, դա կրթությունն է, որովհետև իմ համոզմամբ ժողովրդավարությունը ուղիղ կապի մեջ է կրթության որակի եւ կրթության հասանելիության հետ, որովհետև այն, որ մեր հարյուրավոր դպրոց գյուղերում կրթության պատշաճ պայմաններ չկան, դա ժողովրդավարության ամենամեծ մարտահրավերն է։ Մյուս կողմից դուք կոնկրետ դեպք նշեցիք, ես ճիշտ ասած տեղյակ չեմ, արտադատության նախարարին էլ նայեցի, ոնց որ թե մենք ում ենք հանձնել քաղաքական հայացքների համար հետա, հա՞։ Չէ, բայց առնվանք, հետա շատ գործեր կան, որ քննվում են, բայց այսպես ասել, տեսեք, մամուլում կարդացինք, որ հանձնում է կամ հանձնելա
Ես ոչ այո եմ ասում, որ ոչ եմ ասում, բայց ինձ նման դեպք հայտնի չի համենայն դեպս։ Խոսքը գնում է դատական գործի մասին, Չեչնայի քաղաքացի Հայաստանում գտնվող դատական ինստը տեղի ունեցավ անցած շաբաթ, առաջին, բայց հետաձգվեց, այսինքն գործը դեռ ընթացքի մեջ է, արտահանձման որոշում ռուսպես։ Այսինքն քննեն այդ գործը դատական։ Որպես այդպեսին դեռ կայացած չէ։ Չէ, հետո ձեր ասածը, որ աստծիկ օրենքի գերակայությունը ոնց ձևակերպեցիք, գիտեք, մենք եկեք թակարդների մեջ չընկնենք, էլի։ Բայց ինչի գերակայությունը։ Իրավունքի, ես ասեցի, իրավունքի գերակայություն, որը ինստիտուցիոնալ մակարդակով արտահայտվում է օրենքի գերակայությամբ։ Բայց եթե օրենքի գերակայություն չկա, այդ մյուս ինստիտուտն է, առանց որի ոնց ենք ժողովրդավարություն պատկերացնում։